Արդ, ես որ մարդ եմ, մի մարդ երկրածին, անկայուն կեանքի հոգսերով տարուած եւ յիմարաբար հարբած, մտաթափ պատռական գինուց, շարունակ ստում եւ ճշմարտութիւն չեմ ասում երբեք, վերոյիշեալ այն բոլոր խայտառակ ախտանիշները կրելով իմ մէջ, ի՞նչ, ի՞նչ երեսով պիտի յանդգնեմ ներկայանալ քո մեծ դատաստանին, ո՛վ իրաւադատ, ահաւոր, անճառ, անպատում, հզօր Աստուած բոլորի։ Եւ այստեղ որքան շատ համեմատեմ ապերախտութիւնն անձիս մեղսագործ երախտիկիդ հետ, այնքան աւելի պիտի երեւայ, որ արդար ես դու, իսկ ես անիրաւ, յաւէտ մեղապարտ։